Ելույթս մեծավ մասամբ նվիրված է լինելու նախորդ հնչած իշխանական պատգամավորների խոսքերին։ Սկսենք Տիկին Ջուլհակյանից։ Տիկին Ջուլհակյանս, ձեզ 18 թվականին մարդիկ դուրս էին եկել համակարգի դեմ։ Թվարկենք համակարգի որոշ մասնիկներին. Մուկուչյան Տիգրան, Խաչատրյան Սասուն, Տավթյան Արտուր, բայց որ համակարգի դեմ էին դուրս եկել։ Բայց ո՞նց ստացվեց, որ այդ համակարգի հիմնասյուները, կարևորագույն պաշտոնները զբաղեցնող մարդիկ մնացին անփոփոխ։ Համակարգի, ինչքան գիտեմ, տեղից արձագանքելու իրավունք չունենք։ Հետո խոսեցին արյունոտ ձեռքերից։ Մի արեք այդ արտահայտությունը, ժողովուրդ։ Առնվազն են մարդիկ, ովքեր պատերազմի ընթացքում անկազմակերպվածությունը, մոբի կազմակերպումը, ապահովման կազմակերպությունը, ողջ լոգիստիկան տեսել են, երբեք թույլ չեն տա, որ դուք խոսեք արյունոտ կամ ոչ արյունոտ ձեռքերից։ Նոր խոսում էիք կեղծված ընտրությունների մասին, պարոն Հովակիմյան։ Բայց ո՞նց է ստացվել, որ ձեր քաղաքական առաջնորդը կանգնել էր ընտրություններ կեղծող առաջին նախագահ Լևոն Հակոբ Պիտեր Պետրոսյանի կողքին իմպիչմենտ դաշինքի շրջանակներում։ Հլ այդ բան չի, նաև պատգամավոր էր այնտեղ նստած իր կոնգրեսով։ Իսկ այդ ո՞նց է ստացվում, որ մի քանի 100,000 ձայն պակաս ստանալու դեպքում, որը նաև ձեր աշխատանքի գնահատականն է, ձեր մանդատը հանգարծակի թավիշից դառնում է պողպատ։ Գիտեք, իշխանապողությունից հետո մի սենց սկզբից կեսկատակ, հետո արդեն բավական լուրջ արտահայտություն կար, բասրա համար էինք պայքարում։ Եկեք մի հատ թվարկենք, ինչի համար էիք պայքարում։ Դալիճում ներկա չի Վիլեն Գաբրիելյանը, որ այն ժամանակ հայտնի էր Facebook-ում որպես նավակ ճոճող։ Վիլեն Գաբրիելյանը պայքարում էր նրա համար, որ հիմա իշխանությունների վերաբերյալ ստատուս գրելը փողով տուգանքով ա դար։ Այ դրա համար ա պայքարել Վիլեն Գաբրիելյանը, թող ինքը պատկերացնի դա։ Կամ Տիկին Նազարյանը, որպես հայտնի էկոակտիվիստ, պայքարել ա նրա համար, որ հենց հիմա, եթե չեմ սխալում, Ֆիզգարադոկում ցուցարար են մի քանի օր առաջ ծեցում ոստիկանները, այսօր արդեն եւ երեք բուլդոզերներով կանաչապատ տարածք էին քանդում։ Այ դրա համար եք պայքարել։ Պարոն Վարդանյանը, որը երկար տարիներ է անցկացրած սանհանդրական դատարանում, պայքարել է նրա համար, որ անցած տարի սանհանդրությունը բռնաբարում էին այս ամբյոնի վրա։ Իսկ բռնաբարողներից մեկը ձեր կողքն է նստած, ով որ շատ հապճեպ, հենց ակուրատ սամադրական դատարանում դիմումը պաշտպանելուց առաջ հասցրեց ստանա իրավաբանականի դիպլոմը, պարոն Հովակիմյան, շնորհավորում եմ։ Նաև ես մի անգամ դա ասել եմ ես դահլիճում, և երկրորդ անգամ կասեմ, ես սովոր եմ լրության մեջ խոսել։ Կամ պարոն Արշակյանը պայքարում էր նրա համար, որ այն ինչի դեմ ինքը մեծ պայքար էր ծավալել, խոսքը գնում է կուտակային համակարգի մասին, հիմա ողջ ծավալով ներդրվի։ Այս սրա համար եք դուք պայքարել։ Դուք պայքարել եք նրա համար ու անդադար խոսել եք, որ կոռուպցիայի մեջ թաթախված պաշտոնյան պիտի մնա անազատության մեջ, որոշ պատգամավորները էլ այդ օրինակ անդադար է սամբյոնից բերում են։ Այդ մարդը գրավով ազատ է արձակվել ու հիմա մասնավոր սեկտորում աշխատում է, բավական լավ պաշտոնի ընդունում։ Սրա համար եք պայքարել։ Դուք պայքարել եք նրա համար, որ ազգային ժողովը հսկեն մի քանի տասնյակ զինվորականներ, սպեցի տղերք, իսկ մեր սահմանները չհսկվեն։ Ու թշնամին գա, մտնի այդտեղ, մեր հողում։ Դուք պայքարել եք նրա համար, որ Հայաստանի Հանրապետության տարածքում, ու ես ձեր քաղաքական առաջնորդի պես ադրբեջանական անուններ չեմ օգտագործելու, ոստիկանական անցակետ ունենա թշնամին։
Դուք պայքարել եք նրա համար, որ ձեր քաղաքական առաջնորդը այնքան վախենա Երևանի փողոցներով քայլելուց, որ մի քանի հազար ոստիկան բերի։ Այդ դրա համար եք պայքարել։ Դուք պայքարել եք նրա համար, այն ժամանակ ասում էիք տուգանքի մատերիալ չի։ Որ հիմա մարդուն պատվաստվել չպատվաստվելու համար գործից ազատելու վտանգ լինի։ Պարոն Հովակիմյանը խոսում էր նրա մասին, որ պաշտոնյաները չեն փորձել ձայներ բերել։ Պարոն Հովակիմյան, 2018-ի ընտրությունների ժամանակ իմ ստատուսը լայքելու համար նախարարը իր աշխատողին հրավիրել է իր կաբինետ։ Էտա ձեր ոչ ճնշումներ անելը։ Դուք խոսում եք հարկային տերոր չլինելու տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ ազատության մասին, բայց բոլորը գիտեն, որ մեր հետ համախոհ գործարարների նկատմամբ հարկային տերոր է սկսել հունիսի 20-ից հետո։ Հարցրեք ցանկացածին։ Ափիլե Դավոյանը որոշեց հիշատակի Երևան քաղաքի ընտրությունները, ախր այդ ընտրությունների ժամանակ ձեր քաղաքական առաջնորդը քաղաքի բյուջեի հաշվին ընտրակաշարք է խոստացել։ Դե քանի անգամ ասեմ, որ սովորեմ լրության մեջ խոսել։ Դուք խոսում եք ընտրությունների մասին հիմա, բայց սենց որ շարունակեք, հաջորդ ընտրություններին Սյունիքի մի քանի գյուղի բնակիչներ վիզայով են ընտրություններին մասնակցելը։ Ու մի հատ էլ խորհուրդ, ոնց հասկացա, որոշակի փոփոխություններ եք ուզում արեք ընտրական օրենսգրքում, խորհուրդ կտամ դիտարկեք ադրբեջանական անձնագրերով մարդկանց թույլ տալ քվեարկելը, այնտեղ ձեր առաջնորդը ահագին ձայն ունի։